Ներկայաց նա մնթացիկ իրավիճակը և հիմնավորան առաջարկվող փոփոխությունները, ներկայումս գործող կառավարության կառուցվածքի և գործունեության մասին Հայաստան Հանրապետության օրենքով հավելվածով, Հայաստան Հանրապետության էկոնոմիկայի նախարարությունը նախարարության գործարքներից է հանդիսանում մտավոր սեփականության պաշտպանությունը։ Մինչդեռ նախարարությունը իդեմս մտավոր սեփականության գործակալության իրականացումը մտավոր սեփականության օբյեկտների իրավական պահպանության ապահովման հետ կապված հիմնական գործառույթներ, ապահովելով գյուտերի, օգտակար մոդելների, արդյունաբերական նմուշների, ապրանքային նշանների, հայտերի ընդունման, փորձակության անցկացման, պահպանման փաստաթղթերի տրամադրման, զբաղվում է մտավոր սեփականության պահպանության համակարգի և ստեղծարար արդյունաբերության զարգացման, պատասխանատու են մտավոր սեփականության իրավունքների համապատասխան քաղաքականության մշակման իրականացման համար։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը մտավոր սեփականության իրավունքների պաշտպանությունն իրականացնում են ՀՀ ոստիկանությունը, մաքսային ծառայությունը, դատարանները։ Կարևորելով նաև մտավոր սեփականության և մտավոր սեփականության ոլորտի գործունեություններն իրականացնող հատուկ մասնագիտացված կառույց ունենալու անհրաժեշտությունը, մտավոր սեփականության ոլորտի ամենաառաջին միջազգային պայմանագիրը, արդյունաբերական սեփականության պահպանության մասին Փարիզյան կոնվենցիան, կնքված 1883 թվականի մարտի 20-ին, որին 91 թվական ծանթամակցում է նաև Հայաստանի Հանրապետությունը, իր 12-րդ հոդվածով սահմանում է, որ միության յուրաքանչյուր երկիր պարտավորվում է ստեղծել հատուկ ծառայություն արդյունաբերական սեփականության գործերով և կենտրոնական արխիվ հասարակության ու գյուտերի արտոնագրերին, օգտակար մոդելներին, արդյունաբերական նմուշներին և ապրանքային նշաններին ծանոթացնելու նպատակով։ Հիմա առաջարկվող բնույթը հետևյալն է, քանի որ նախարարությունը չի իրականացնում մտավոր սեփականության պաշտպանություն, ուստի անհրաժեշտություն է առաջացել կատարել համապատասխան փոփոխություն։ Փոփոխությունը հնչում է այսպես. կառավարության կառուցվածքի և գործունեության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում մտավոր սեփականության պաշտպանություն բառը փոխարինել մտավոր սեփականություն պահպանություն բառերով։ Հայաստանի Հանրապետության մտավոր սեփականության ոլորտի օրենսդրությունը չի կարգավորում արդյունաբերական սեփականության պահպանության մասին Փարիզյան կոնվենցիայի 12-րդ հոդվածով սահմանված պահանջները, այս կապակցությամբ, ինչպես նաև հաշվի առնելով կառավարչական իրավահարաբերությունների կարգավորման մասին օրենքի 8-րդ հոդվածի պահանջները, անհրաժեշտություն է առաջացել մտավոր սեփականության ոլորտը կարգավորող առանձին օրենքներում կատարել համապատասխան փոփոխություններ։ Հնչեցնեմ, որ օրենքներն են և բոլոր այդ օրենքներում ըստեյության շատ լավ, հետևաբար այդ բոլոր օրենքներում առաջարկում ենք հետևյալ փոփոխությունը։ Պետական լիազոր մարմին մտավոր սեփականության բնագավառի օրենքով լիազորված պետական կառավարման համակարգի մարմին, որի մտավոր սեփականության պահպանության հետ կապված, ինչպես նաև սույն օրենքով նախատեսված այլ գործառույթները, սույն օրենքով նախատեսված կարգով իրականացնում է այդ մարմինի մտավոր սեփականության գրասենյակը։ Սա է փոփոխությունը, որտեղ ուղղակի լիազոր մարմին հասկացությունը այս կերպ ենք շարադրում։ Բոլոր թվարկված կամ հայտնի օրենքներում այս փոփոխությունն է ուղղակի առաջարկում։ Ըստ էության այս երկու փոփոխություններն են, որ առաջարկում ենք այսօր։ Շնորհակալություն հարցերի հիմնական զեկուցողին, խնդրեմ, պարոն Սիմոյան։ Մեր փորձակրությունների բաժինը, պետաիրավական փորձակրությունների բաժինը բավականին տեխնիկական թերություններ հայտնաբերել է, ուզում եմ իմանալ շտկվել են այդ թերությունները, եթե չէ, ապա ինչու և եթե չէ։ Շատ լավ, շնորհակալություն, ըստ էության բավական տեխնիկական շտկումների կարիք կա, դրանց մեծ մասը ընդունվել է, չի ընդունվել միանշանակ 6-րդ կետը, որտեղ որ առաջարկվում են աշխարհագրական նշում բառը փոխարինել աշխարհագրական նմուշով, սրանք սա չենք ընդունել պարզ պատճառներով։ Նաև կուզենայի դիտարկենք 5-րդ առաջարկը, 5-րդ կետը։ Նախագծի առաջին հոդվածով նախատեսող փոփոխության արդյունքում պետական լիազոր մարմնի հասկացությունը նախատեսում է սահմանել հետևյալ բովանդակությամբ, ինչպես և ես կարդացի։ Նշված հասկացության բովանդակությունից թյուր տպավորություն է ստեղծում, որ պետական կառավարման համակարգի մարմինը մտավոր սեփականության բնագավառի օրենքով պետք է լիազորված լինի մտավոր սեփականության բնագավառի գործառույթներով, մինչդեռ բնականաբար կառավարության կառուցվածքի ու գործունեության մասին օրենքով է դա սահմանվում։ Այստեղ
այստեղ կարող ենք առաջարկել պարզապես նշել, հա, մտավոր սեփականության բնագավառի որ օրենքով լիազորված եւ այլն, հա, այս ձևով ծեր առաջարկը ընդունենք, որպեսզի Թյուրենբրնում չլինի, բայց նաեւ պարզ լինի, որ այս բնագավառը այստեղ նշված է, որպեսզի պարզ լինի նաեւ այն առանձնացված բնագավառը, որի համար այս գրասենյակը պատասխանատու է լինելու։ Ես, պարոնսյոն, երեք երկար լիագումարին քննարկում ենք, որն է ոչ իրացվելի ի սկզբանե առաջարկը, խնդրեմ, սա օրինակ ամենայն հարգանքով գիտեք առողջ շնորհակալության խոսքերը ուղարկեցինք մեր աշխատակազմի փորձագիտական ստորաբաժանման ներկայացուցիչներին, բայց առաջարկը այնպիսին է, որ ի սկզբանե ընդունելի չէ, որտեղ աշխարհական նշումը հստակ կատեգորիա է, իսկ աշխարհական նմուշ, որպես այդպիսին, համենայն դեպս ինձ մտավոր սեփականության բնագավառում ծանոթ չէ։ Սա էլ օրինակ իգիտություն, որ նման նմուշ են դարձել, աշխարհական նմուշ են դարձել, եւ կարա լինի նման բան, հա, բայց համենայն դեպս ոչ իրացվելի օրինակներից մեկն է առաջարկել։ Կարևորը մյուս առաջարկները ընդունել եք։ Մենք էլ երեք, եթե հիշում եք, մնացածները ընդունեցինք, բայց դա որոշ ազդեցություն չունեցավ, բայց դա առանձին քննիք է։ Այլ հարցեր, այլ հարցեր հիմնական զեկուցողին։ Հետո ասում եք մենք ենք սատրում, պաստորեն դուք էլ սատրում։ Ինչու՞ սատրում, ես բարձրապես բան եմ, ուզում եմ, տեսեք, ես ուզում եմ անհատ հիշողությունը թարմ պահեմ, պարոն Սիմոնյան, էլի։ Հիշողությունը թարմ մնալու առումով դուք իմ կարծիքով։ Ինչ ճանաչողները գիտեն, որ իմ հիշողությունը բավականին ակտիվ է։ Ես հիշաչար չեմ, պարզապես չար եմ եւ լավ հիշողություն ունեմ, գիտեմ։ Դիմակամ, ես մի հարց էլի, այդուհանդերձ տեսեք, ձեր հիմնական փոփոխությունները, զասուտ գիտություն էլի, կարող ես սխալ եմ, չեմ գտնում 100% աստիճանի ճշմարտության վրա գտնում եմ, բայց տեսեք, հիմնական փոփոխությունները վերաբերել են, պետք է բխեն ապրանքային նշանների մասին ՀՀ օրենքում փոփոխություններ կատարելուց եւ կառուցվածքային կառավարության կառուցվածքի գործունեության մասին օրենքը պետք է կծվեր, այսինքն շուտ բանա դարել էլի հակառակ, այնտեղ մի բառ փոխում ընդամենը։ Պաշտպանություն դարձել եք պահպանություն, բայց ճիշտ ինչի հիմնականը դարել է սա, մնացած դարձել են արագ։ Թվարկման տեսանկյունից, եթե առաջինն ուրեմն հիմնականն է։ Հա, այդ եմ ասում էլի, որտեւ մեր համար սա իրական նշանակություն ունի, որտեւ եթե դա չլներ, կգնար այլ հանձնաժողով, էլի։ Չէ՞, ես շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ դինվակը դուք այստեղ եք, հաշվի առնելով մեր շատ շնորհակալ եմ այդ միտման համար, նամանավանդ որ բարի է, որ սկանդալային միտում է։